Robert Քոչարյանի իշխանության օրոք արձանագրված 8% տնտեսական աճը միայն նրան վերագրելը սխալ է, կարծում է Էկոնոմիկայի նախարարը։ Առաջին նահանգային ֆիքսատը բարեփոխումներ է եղել, եթե ինձ ցույց տաք ասելու, հա։ Նա նորմալ է համարում պարոն Քոչարյանի քննադատությունները ուղղված ներկայիս կառավարության աշխատանքներին, սակայն գտնում է, որ բարձրացված շատ խնդիրների չի կարող գնահատական տալ։ Էկոնոմիկայի նախարարին զարմացրել է հատկապես շինարարության վերաբերյալ Ռոբերտ Քոչարյանի խոսքերը։ Շինարարության 25% Հայաստանի Հանրապետությունում որևէ այլ երկրում մասնաբաժին ընդհանրապես անհնարին բանա, որպեսզի նա երկարատև կամ նույնիսկ միջին ժամկետ հեռանկարումներ։ Ռոբերտ Քոչարյան, Տիգրան Սարգսյան, հեռակաբանավեճը պարոն Ավանեսյանի համար անընդունելի է, թեկուզ բառապաշարի տեսանկյունից։ Կիրառվում են բառեր, փուչիկ, չգիտեմ, տարբեր տեսակի բառեր են օգտագործվում, ոնց որ վիրավորանք լինի, հա։ Իսկ էներգետիկայի և բնական պաշարների նախարար Արմեն Մովսիսյանի այն դիտարկմանը, թե գազի համաձայնագիրը շահեկանորեն տարբերվում է Ռոբերտ Քոչարյանի օրոք, իրականացված գույք պարտքի դիմաց գործարկից Վահրամ Ավանեսյանը մեկ կարծիք ունի։ Չեմ կարծում, որ նման գնահատական ընդհանրապես հնարավոր է պրոֆեսիոնալ մակարդակի վրա տալ։ Արտաքին գործերի փոխնախարար Շավարժ Քոչարյանը բավարարվեց միայն հարցը լսելով։ Վերջին շրջանում արդեն նորից չհարփող գույք պարտքի դիմաց 2000-ականների սկզբին տեղ ունեցած գործարկի, խնդրեմ ձեր գնահատականը։ Իսկ աշխատանքի և սոցիալական հարցերի նախարար Արտեմ Ասատրյանը գերադասում է խոսել միայն սոցիալական խնդիրներից։ Ես կարծում եմ, որ պիտի բոլոր միջոցները ձեռնարկենք, որպեսզի այդ բոլոր խնդիրները լուծենք։